Ձեզովից հրատանում եմ դաշտելություն բարձրացնել 2024 թվականի ապրիլ 10-ին։ Որպես դիտակետը կոտորած զորքի զորքին կոտորած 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 զորքին Ես նորից ուզում եմ վերադառնալ, որ այո, ես երաշխավորություն եմ, ես կարծում եմ, որ Արմեն Աշոտյանը ճապոնական միջոցը փոխելու դեպքում ինքը չի խոչընդոտելու և նաև ապահովությունների իրականացման փուլում չի միջամտելու և պարտականությունները կատարել է, որովհետև անձամբ ծանրում եմ և անձամբ ճանաչում եմ Աշոտյանին։ Առաջին հերթին մեր ծանոթության նյութ է հանդիսացած գործընկերությունը, բայց այդ գործընկերության ընթացքում նաև ես ծանոթացել եմ նրա անձնական հարկանիշներին, հարկանիշներ, որոնք որ ցույց են տալիս իր նվիրումը մեր հայրենիքին, իր ազնվությունը, գործի նկատմամբ պատշաճ վերաբերմունքը և նաև որպես գործընկեր կառավարության անդամ, համապատասխան գերատեսչության ղեկավար, երկարատև համագործակցության շրջանակներում ուսումնասիրել եմ, վերևացել եմ նրա համապատասխան փորձի կառավարման համակարգում։ Բացի դրանից նաև ընդհանուր նույն համակարգի ժամանակ և այսօր ես համոզվում եմ նաև նրա միջազգային տեղեկատվությունը քաղաքական գործունեության իրականացնելու։ Կարծում եմ, որ պատվարժան դատարան, որ այս գործունեությունը նաև կա քաղաքական հենք, չեմ ուզում նրա մեջ շատ խորանալ, որովհետև քրեատարական դիտումների միացման ուղղված գործունեություն է։ Ձեր մասնավոր կարծիքը քաղաքական ճանաչման կապված այս դիտիշամբ չենք։ Ես ուզում եմ ասել, որ եթե ուսումնասիրելով և նաև այդ գործընթացներում մասնակից լինելով, տարբերակաց մոտեցումը չի այսպես ապացություն դատարանի անաչառությունն ու անկախությունը և դրա շրջանակներում երբ որ խոսքեր ունենք նույն քաղաքական խնդիրների մասին, այդ մտահոգությունները փառատոնը պատվարժան է և մեր խնդրանքը հենց կայանում են դրանում, որ այդ տարբերակված մոտեցումը լինի, տարբերակված մոտեցում այլ գործերի շրջանակները, և որ նման գործերում մարդիկ կան, որոնք որ այլ խախտանգամիջոց են և ապացույցության մեջ են գտնվում, կարծում եմ, որ տարբերակված մոտեցումը կարող է լինել, եթե տվյալ դատավարության շրջանակներում կամ տվյալ գործի հիմքում կամ շատ խիստ, չգիտեմ, մարդու կյանքի հետ կապված հարցեր, և տարբերակված մոտեցում կարող է լինել նաև այն դեպքում, երբ որ նման հանգամանքներում, այլ գործընթացներում մարդու գտնում են խափանման այլ մեթոդներ։ Դրա համար մենք մեր հիմնադրությունը ներկայացնում ենք և գտնում ենք, որ ես սա որպես նաև պատմում եմ ասում, որովհետև ազգային անվտանգության ռազմավարության համապատասխան կետերի մեջ դատարանի անաչառությունն ու ուրեմն անվտանգությունն է և այն մտավախությունը, որ այսօր կա մեր հանրապետությունը, որ կան քաղաքական հետապնդման մեջ կարծիք, այս բոլորի դատավորը դուք եք և այդ բոլորը մեր հանրությանը դուք կարող եք ներկայացնել, փառատելով այն մտահոգությունները, որոնք դուք կարող եք ներկայացնել։
Ամեն ինչ դա մտածում եմ, որ